Հարգելի քաղաքացիներ, իհարկե մենք հասկանում ենք, որ այս պահին առաջնահերթ է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքների կեցության, բուժօգնության, սննդով ապահովման ծրագրերը, սակայն կրթության իրավունքը նույնպես առաջնային է և մենք պետք է առանց ժամանակ կորցնելու նաև իրականացնենք քայլեր ապահովելու երեխաների շարունակական կրթությունը։ Ասեմ, որ այս պահի դրությամբ արդեն ունենք դպրոցներ դիմող շուրջ 100 քաղաքացիներ տարբեր մարզերում և սա վկայում է այն մասին, որ այն պահին, երբ որ քաղաքացիները արդեն ունեն իրենց առաջնային կարիքների մասով որոշակի հստակություն, առաջին հերթին դիմում են դպրոց և դա շատ լավ է, ես ուղղորդում եմ, որպեսզի մեր բոլոր երեխաների կրթության իրավունքը բոլորս դիտենք առաջնային և այն պահին, երբ որ արդեն իսկ կեցության, սննդի և կացարանի խնդիրները կարգավորված են, առանց հապաղելու նաև մտածենք կրթության մասին։ Ասեմ, որ մեր դպրոցները պատրաստված են դրան, մենք ուղարկել ենք շրջաբերական գրություն, որտեղ հստակ հրահանգներ ենք տվել, թե ինչպես պետք է կազմակերպվի գործընթացը, մասնավորապես ուզում եմ տեղեկացնել, որ որևէ փաստաթղթային խոչընդոտ չի լինի և այն ժամանակահատվածում, երբ որ երեխաները կլինեն դպրոցում, ապա առանց որևէ լրացուցիչ փաստաթղթեր պահանջելու նրանց ընդունումը դպրոց տեղի կունենա։ Միևնույն ժամանակ կարգավորումներ ենք նախատեսել նաև բոլոր այն դեպքերի համար, երբ որ երեխաները կունենան հավելյալ աջակցության կարիք, որովհետև բոլորս հասկանում ենք, որ նրանք անցել են բարդ հոգեբանական դրության փորձությունների միջով և կրթության գործընթացը արդյունավետ լինելու համար նաև պետք է դառնա այն դրական ու ապահով միջավայրը, որը կստեղծի նաև սովորելու հնարավորություն։ Եվ այդ աշխատանքը անելու ենք ոլորտում գործող մասնագիտացված կառույցների հետ։ Գիտեք, որ մենք ունենք տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոններ, բոլոր մասնագետները պատրաստ են։ Եկող շաբաթվանից մենք կմեկնարկենք նաև վերապատրաստման ծրագրեր ուսուցիչների համար, աջակցելու նրանց այս իրավիճակում նաև կարողանալ համապատասխան միջավայր ձևավորել երեխաների համար։ Իհարկե, կարծում եմ, որ մեր բոլոր դպրոցները, բոլոր ուսուցիչները և սովորողները այդ ջերմությամբ, հոգատարությամբ կընդունեն ցանկացած երեխայի, յուրաքանչյուր երեխայի, ով այսօր այս դժվարին իրավիճակում հայտնվում է մեր դպրոցներում։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ իրականում երեխաների թիվը մեծ է և մենք արդեն այս պահին հաշվառված քաղաքացիների համադրությամբ կարող ենք ասել, որ ամեն երրորդը երեխա է Հայաստան մուտք գործող Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մարդկանցից, ամեն երրորդը անչափահաս է և բնականաբար սա նշանակում է, որ մենք դպրոցներում շատ անելիք կունենանք այս ուրեմն ուղղությամբ աշխատանքներով։ Ասեմ նաև, որ համագործակցում ենք ոլորտում գործող քաղաքացիական նաև հասարակության ակտիվ կազմակերպությունների հետ և նաև հավելյալ ծրագրեր ենք ունենալու, որոնք կվերաբերեն թե հավելյալ կրթական աջակցությանը, որովհետև երեխաները որոշակի պրոցես դուրս են մնացել կրթական գործընթացից և կարող են ունենալ նաև հավելյալ կրթական դասընթացների կարիք, որը կկազմակերպվի հատկապես ավարտական դասարանների երեխաների համար, որպեսզի նրանք հասցնեն պատշաճ պատրաստվել իրենց այս տարվա կարևոր անելիքներին, ինչպես նաև պլանավորում ենք նաև առանձին ծրագիր ունենալ Լեռնային Ղարաբաղից ուրեմն մեզ մոտ գտնվող ուսուցիչների համար։ Ասեմ, որ 2023 թվականի սեպտեմբերի 1-ի դրությամբ Լեռնային Ղարաբաղում գործել է 108 հանրակրթական ուսումնական հաստատություն շուրջ 21,000 սովորողներով և ուսուցիչների թիվը եղել է 1,500-ին մոտ։ Ես կարծում եմ, որ մեր համակարգը, հատկապես, որ մենք անընդհատ խոսում ենք ուսուցիչների պակասի մասին, իհարկե պատրաստ կլինի և ուրախ կլինի մեր ուսուցիչներին նաև այս բոլոր անհրաժեշտ ուղություններով ներգրավելու։ Մենք առանձին ծրագիր ենք պատրաստում այս ուղությամբ, որպեսզի կարողանանք նաև ավելի հարթ իրականացնել այս գործընթացը։ Եվ նաև կուզեմ տեղեկացնել, որ բոլոր այն հարցերում, որոնք կպահանջեն հավելյալ ծրագրեր և նախաձեռնություններ, կարիքների գնահատման փուլում կլինենք շատ ուշադիր և բոլոր անհրաժեշտ նոր ծրագրերն ու նախաձեռնությունները ըստ իհայտ բերված կարիքների կմշակվեն։ Տիկին Անդրեասյան, նշեցիք աշակերտների և դպրոցների գործընթացի հետ կապված մոտեցումները, կուզենայինք հստակեցնել, թե ինչ մոտեցումներ ունեք կապված ուսանողների հետ իրենց բուհական կրթությունը շարունակելու հարցում։
Այո, մենք ունենք նաև ուսանողներ, թե գուհական մակարդակում, թե նաև քոլեջներում եւ ուսումնարաններում, ասեմ, որ բավականին 8 ուրեմն քոլեջներ եւ ուսումնարաններ են գործել Լեռնային Ղարաբաղում եւ ուրեմն 4 բուհեր եւ մենք ակնկալում ենք նաեւ որ ուսանողների այստեղ կրթությունը շարունակելու խնդիր կլինի արդեն իսկ այդ կարգավորումները մշակվել են որոնք կապված են օրինակ կրեդիտների տարբերությունների դրանց փոխանցման եւ նրանց տեղափոխման գործընթացը ապահովելու լոգիստիկ հարցերի հետ կապված լրացուցիչ այժմ քննարկում ենք նաեւ ուսման վարձի հետ կապված խնդիրները որովհետեւ այստեղ կարծում եմ նույնպես կարիքների գնահատման եւ լրացուցիչ նաեւ առաջարկների կարիք է լինելու, որը իհարկե պետք է առաջին հերթին տվյալների վրա հիմնվի։ Այս բոլոր հարցերին կկարողանանք շատ ավելի մանրամասն անդրադառնալ, երբ որ մարդիկ բոլորը տեղակայված կլինեն, պարզ կլինի նրանց տեղաբաշխումը եւ արդեն յուրաքանչյուրի մասով իր իհայտ բերված կարիքներով նաեւ հասցեական ծրագրեր կլինեն։ Շնորհակալություն։ Տիկին Անդրեասյան, կառավարության մոտեցումը այս պահին այնպիսին է, որ երկարաժամկետ կտրվածքով դիտարկում ենք, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց հիմնականում բնակության վայրերը հաստատվելու են Սյունիքի մարզում, Վայոց ձորում, ինչպես նաև Գեղարքունիքում։ Արդյոք այստեղ ենթակառուցվածքները, դպրոցները, կրթական հաստատությունները բավարար են եւ ունեն բավարար մակարդակ։ Գիտեք, ես ուզում եմ բոլորիս հիշեցնել, որ կառավարության մեծածավալ ծրագիրներից 300 դպրոցների եւ 500 մանկապարտեզների ծրագիրը իր ինտենսիվ փուլում է եւ ուզում եմ հիշեցնել, որ այդ ծրագրի միջնշող մաս նաեւ իրականացվում է ձեր մատնանշած մարզերում։ Միայն Սյունիքում մենք խոսում ենք 40 կրթահամալիրների մասին, որոնք ամբողջությամբ նոր միջավայր եւ նոր ենթակառուցվածք են եւ ես կարծում եմ, որ այն հզորությունը եւ այն միջավայրը, որ մենք ձևավորում ենք, պատրաստ պիտի լինի նաև բոլոր երեխաներին ընդգրկելու, որովհետև նաև մենք այդ բոլոր հզորությունները պլանավորելիս հաշվարկում ենք որոշակի աճի տեմպ, որտեղ բնականաբար զարգացմանը միտված ծրագիր է եւ մեր նպատակն ու հեռահար մոտեցումը այն էր, որ այդպիսի միջավայրերի ձևավորումը պետք է բերի նաև այդ բնակավայրերի եւ համայնքների զարգացման ու կարծում եմ, որ սա նույնիսկ հավելյալ հնարավորություններ է ստեղծում այն իմաստով, որ գիտեք, Սյունիքում օրինակ զուգահեռաբար խոսում ենք երկու սմարթ կենտրոնների կառուցման մասին եւ նախագիծը արդեն իսկ մտնում է իրականացման փուլ։ Մենք խոսում ենք նաեւ Թումո կենտրոնի կառուցման մասին եւ ես կարծում եմ, որ մեր տարածքային համաչափ զարգացման եւ կրթական որակյալ ծառայությունների տարածման այս քաղաքականությունը շատ համադրելի է այն առաջարկների հետ, որ այսօր արվում է կառավարության կողմից։ Տիկին Անդրեասյան, եւս մեկ այսպիսի հարց. Նախորդող 10 ամիսների ընթացքում արդյոք նախարարության կողմից կապ պահպանվել է գործընկերների հետ, որպիսի գնահատվեր այն գործընթացը, որը ուսումնական պրոցեսում իրականացվել է։ Նկատի ունեմ, որ հաշվի առնելով, որ արգելափակման մեջ են եղել, որոշ դեպքերում մենք տեղեկատվություն ենք ստանում, որ ուսումնական գործընթացը երբեմն խաթարվել է։ Արդյոք այստեղ բաց ունենք եւ հավելյալ աշխատանքի անհրաժեշտություն դուք տեսնում եք։ Մենք լուրջ խնդիրներ ենք կուտակել, այո, այս 10 ամիսների ընթացքում, երբ որ Լեռնային Ղարաբաղում շրջափակում էր Լաչինի միջանցքի ուրեմն փակման հետևանքով եւ հատկապես ձմռան ամիսներին կրթական հաստատությունները հիմնականում չէին գործում ջեռուցման բացակայությամբ, մեծ խնդիրներ էին առաջանում նախադպրոցական հաստատությունների գործունեության համար, որտեղ սննդի մատակարարման բացակայության պատճառով դրանք հիմնականում կամ կեսօրյա էին գործում, կամ չէին գործում, ասեմ, որ մշտական կապի մեջ ենք եղել այս ընթացքում եւ շարունակում ենք լինել Լեռնային Ղարաբաղի գործընկերների հետ բոլոր հարցերով։ Մենք ունեինք ուսանողներ, որոնք մնացել էին Լաչինի միջանցքի փակումից ուրեմն հետո Լեռնային Ղարաբաղում եւ այս ընթացքում նրանց դասավանդման գործընթացը հեռավար էր կազմակերպվում։ Մենք նաեւ համատեղ լուծումներ գտանք եւ կազմակերպեցինք ընդունելության քննություններ այս ամառվա ընթացքում եւ մնացած բոլոր հարցերն էլ օպերատիվ ձևով լուծվել են ու այդ կապը անընդհատ կա ու եղել է։ Այժմ էլ բնականաբար փորձում ենք տվյալների ուրեմն փոխանակման իմաստով, որպեսզի փորձենք շատ ավելի հստակ պատկերացնել օրինակ այստեղ գտնվող ուսուցիչների երեխաների հետ կապված տվյալները։ Այդ աշխատանքները շարունակում ենք։